Սամվել Ալեքսանյան, Ծառուկյան, Սամվել Կարապետյան, դիմում եմ ձեզ, մեր պետականության հարցն է, Նորայր Նորիկյան. Ադրբեջանը ցանկանում է մինչև վերջ ծնկի բերել Հայաստանին լուծել հայկական հարցը, առաջին լրատվականի հետ զրույցում նշեց Արդար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայր Նորիկյանը։ Նորիկյանը պահանջում է իշխանություններին սթափվել, խաղաղության դարաշրջանի բացումը այդպես հնարավոր չէ, Ադրբեջանին կարող ենք զսպել և ատամցույց տալ, եթե վերականգնենք մեր խախտված ռազմական բալանսը։ Սպայի կառուցվածքի մտածողության վրա է կառուցվում բանակը, զինվորը նրա կորիզն է, ուստի Սամվել Ալեքսանյան, Ծառուկյան, Սամվել Կարապետյան, դիմում եմ ձեզ, մեր պետականության հարցն է, ոտքի կանգնեք։ Բանակից տարբեր պատճառներով հեռացրած համարձակ պրոֆեսիոնալ առավելագույնս ամբասիր հրամանատարներին և սպայական կազմի ներկայացուցիչներին պետք է հնարավորինս սեղմ ժամկետներում հետ կանչել բանակ։ Բանակում պետք է շատ արագ և կտրուկ փոխել բարոյահոգեբանական վիճակը։ Այդ հրամանատարները կարող են բեկում մտցնել զինված ուժերի տրամադրության մեջ և առհասարակ փոխել զինված ուժերում տիրող մթնոլորտը, ինչպիսի սպառազինություն էլ ձեռք բերենք առաջին հերթին այն գործադրող կամային հատկանիշներ ունեցող և համարձակ հրամանատարներ են պետք։ Մեզ ուժեղ բանակ է պետք, ուժեղ և համարձակ հրամանատարներով։ Մեր երկրի բարեկեցության արմատական վերափոխումը դեպի զարգացման ավելի բարձր մակարդակ պայմանավորված է լինելու քաղաքական խնդիրների լուծումից։ Կլուծենք երկրի քաղաքական խնդիրները, ուրեմն պատուհան կբացենք բոլորիս համար լավ և հարմարավետ կյանք ստեղծելու։ Չենք լուծի, ուրեմն միշտ կմնանք նույն կոտրաստաշտակի առաջ։ Ինձ համար առաջին հերթին քաղաքական խնդիրը պետության ժողովրդավարացման գործընթացը անշրջելի դարձնելն է, երկրի անվտանգության հուսալի համակարգի անխափան աշխատանքի ապահովումն է, իսկական սահմանադրական գերակայության մտածողության ձևավորումը և կոռուպցիայից զերծ պետական համակարգի և հասարակության ստեղծումը։ Այս ռազմավարական խնդիրների լուծումը հնարավոր կլինի միայն մի դեպքում, եթե օրինականության վերականգնման գործընթացը հասնի իր տրամաբանական ավարտին, իսկ դա նշանակում է, որ այն հնարավոր է կյանքի կոչել միայն արդար դատական համակարգի գոյության պայմաններում։ Վերնշվածի լույսի ներքո առանցքային նշանակություն է ստանալու քաղաքական համակարգի առողջացման համար։ Սա հարցերից ամենակարևորն է։ Այս համակարգի դերակատարները ստանձնելու են ահռելի և պատմական առաքելություն երկրի քաղաքական խնդիրները լուծելու համար։ Գոնե իմ պատկերացմամբ քաղաքական համակարգի այս զամբյուղում կարող են տեղավորվել բացառապես այնպիսի գլուխներ, ովքեր չեն մնացել անցյալում, ովքեր չեն սնվել և մեծացել անցյալի բարիքներով, ովքեր իրենց քաղաքական պլանները չեն կառուցում իրենց պապաների աշխարհընկալումներով և գործելակերպով, այլ կերպ ասած, որակապես այլ հայկական պետության կայացման համար շարժվում ենք առաջ, առանց հետ նայելու և առանց անցյալի հետ պայմանավորվելու և նրանց հետ հաշվի նստելու։ Շնորհակալ եմ, կառավարության հարգարժան անդամներ, մենք բոլորս հիշում ենք, որ 44-րդ պատերազմի ընթացքում ապատեղեկատվությունը բավականին շատ էր և նաև հիշում ենք, որ պարբերաբար լուրեր էին հասնում, որ դիրքերում ինչ-որ մարդիկ գնում և ասում են մի կրվեք, հողերը ծախածա։ Հիմա այս օրերին մեզ նույնպես նմանատիպ տեղեկություններ են հասնում, իհարկե շատ ավելի փոքր ծավալով, մասնավորապես Սյունիքից, երբ փորձում են ապատեղեկատվություն տարածելով խուճապային տրամադրություններ ստեղծել և ըստ էության պարտության քարոզ տանել մեր զինված ուժերի և հանրության շրջանում։ Խնդրում եմ ասել, արդյոք մենք ունենք գործիքակազմ նման արատավոր մեղմ ասած գործելավոճի դիմաց նառնելու համար։ Շնորհակալ եմ։ Արդյունք պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան, համեցեք։ Շնորհակալ եմ հարցի համար, ես իմիջիայլոց այսօր ինձ մի տեղեկանք տվեցին, որտեղ ասվում է, որ սոցիալական ցանցերում այդպիսի մի խոսույթ է շրջանառվում, թե իբր Հայաստանի վարչապետը բանակցությունների ընթացքում ինչ-որ բաներ է խոստացել, այդ բաները չի տալիս, հիմա դրա համար այս ռազմական գործողությունները այդ պատճառով են տեղի ունենում։ Այսինքն հիմա էլի ինչ ասեմ ես, Հայաստանի Հանրապետությունը ինչ խոստացել է կամ ինչ չի խոստացել, մենք բոլորը մեր հրապարակային խոսույթից դուրս որևէ բան ոչ ասել ենք, ոչ արել ենք։ Հիմա լավ ենք արել, վատ ենք արել, սխալ ենք արել, ճիշտ ենք արել, գնահատման թեմա է, բայց մեր հրապարակային խոսույթի շրջանակում ինչ ասել ենք, այդ շրջանակից մենք դուրս ընդհանրապես չենք եկել։ Եվ իմիջիայլոց, այդ որ նոր խոսում էի, այդ դրվագների հետ կապված հիմա կարծում եմ, որ հիմա բաներ են բացահայտվում,
vor masnavorapes asenk dervaka vor petka parzabanvi der amen depas ints azgayin avtangutsyan tsarayutyun zekutsela vor paterazmi dervaka vorteg hramayvel e konkret anzi kogmis hramayvel e vor hakarakorti kogmits gravats yev apa het gravats razmavarakan nishanagutyan bartsunka Zinvat uje tone e ferrana. Chefe, petca bațat ruțional, nisa, vor de ța, e che le trea mana. Chef strang de vacnere, vor aia, petca parza bambe. Păi să li uzme mușa ruțun, ravire, mi bani vrea. În jamana ca sumeina, e sa hanzne lișhanuțune, e na hanzne, le na hanzne, le sa voroșel. Ima e for, e vies, Եվ նախընտրական շրջանում, եւ ես ամբիոնից խոստացել եմ, որ կառավարությունը ամենաշահագրգիրն է, որ պատերազմական դրվագները ի հայտ գան. Եվ երբ որ հիմա նախաքննության մարմինը կոնկրետ մարդկանց ձերբակալում է, չեմ ուզում որևէ մեկի անմեղության կանխավար կցեկեք, ես միշտ հիշենք, որ մարդկանի դատավճիռ չկա, մարդը անմեղ է. Նույն շուշիի դրվագում մարդուն ձերբակալում է, մեկ է պարզվում է, որ Ենթադրենք 1000 ներողություն Ղարաբաղի խորհրդարանի կեսը պաշտպանում է։ Չհասկացանք։ Բա հիմա Շուշին հանձնել են, թե չեն հանձնել։ Բա դուք չեք ասում, որ բացեք, բա թե պետք է պարտադիր ընդ պարզվեր, որ ես եմ Շուշին հանձնել, որ բոլորն ասեին ուրա, կեցե արդարությունը։ Առաջին դեպքում ես կարող եմ ես ինչ անշանակում։ Եվ մենք հետևականորեն պետք է գնանք այդ ճանապարհով։ Բայց ես ուզում եմ նաև որ արձագանքենք, ես պարոն Աղազարյանի հարց հետ կապված մի դրվակ կա, որ կուզենամ արձագանք հանդրադառնալ։ Շարունակեք, խնդրում եմ, պարոն վարչապետ, բայց ես մի փոքր արձագանք տամ, նոր եթե դեմ չեք։ Ես նորից վերադառնալով 44-րդ պատերազմին, ես կարծում եմ, որ մենք բավարար խիստ չենք գտնվել այն ժամանակ նման տեղեկությունների հետևից գնալու հարցում եւ նման տեղեկություններ տարածողների հետևից գնալու հարցում, առաջնորդվելով մեր ժողովրդավարական արժեքներով, բայց ես ուզում եմ արձանագրենք, որ պատերազմի ժամանակ գործում են պատերազմական կանոններ եւ եթե մենք ուզում ենք հաջողություն գրանցել, մենք պետք է ունենանք բավարար խստություն, նման գործելավոճի, դիմացը առնելու եւ առնելու շատ կոշտ եւ կոպիտ ձևով։ Շնորհակալ։ Ես կներեք, համաձայն չեմ ձեր այն դիտարկման հետ, որ մենք բավարար չափով խիստ չենք գտնվել։ Մենք ինստիտուցիոնալ կարողության խնդիր ունենք, կամ այսօր մարդիկ կան, ում ես հանձնարարել եմ, որ շատ խիստ գտնվեն։ Հետո պաշտոնից զրկվել են, այսօր ընդդիմության արտակներում դոշ են ծեծում։ Չգիտեմ, ազգային անվտանգության ծառայության սպաների միություն։ Դո արա դուք նամուս ունենաք, այսօր փողոց դուրս կգաք, երկրի կեսը շպիոն է եղել ձեր պաշտոնավարության ընթացքում, դուք հասարակական կազմակերպություն եք հիմնում, ազգային անվտանգության ծառայության, Հայաստանի Հանրապետությունում ձեր օրոք ազգային անվտանգության ծառայություն չի եղել։ Խոպանչիների բրիգադ եք դուք եղել, խոպանչիների բրիգադ, ցավոք սրտի նաև մեր ժամանակ նշանակվածների շրջանից, ազգային անվտանգության ծառայության սպաների միություն, դուք ով ազգային անվտանգության ծառայություն, ձեզնով ազգային անվտանգության ծառայությունը պետք է զբաղվի, որովհետև շատ դեպքերում հələ պետք է հասկանանք, դուք ամեն մեկդ քանի երկրի շպիոն եք ընդհանրապես։ Պարոն Աղազարյանի հարցին։ Շատ կարևոր մի հատ հարց եք բարձրացնում իրականում։ Որտեղ Ադրբեջանն ասում է, եկեք տարածքային ամբողջականությունը ճանաչենք։ Փոխադարձաբար մենք ասում ենք համաձայն ենք դրա հետ, ճանաչենք։ Բայց հələ մի րոպե, դուք որ ասում եք տարածքային ամբողջականություն ճանաչենք։ Օրինակ այն տարածքները, որտեղ ներխուժել եք դուք, շորժա, վերին շորժա եւ այլն, դա ո՞ն տարածքային ամբողջականության մեջ է։ Եթե Ադրբեջանն ասում է, որ դա իր տարածքն է, ուրեմն մենք իր տարածքային ամբողջականությունը չենք ճանաչում, որովհետև դա մեր տարածքն է։
Դա վիճելի տարածք չի։ Եվ ձեր հարց այդ առումով շատ ֆունդամենտալ է։ Որտեվ եթե Ադրբեջան օրինակ համարելու է, որ իր այն տարածքները, որտեղ ինքը ներխուժել է, դա Ադրբեջանի տարածքն է, մենք ուրեմն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չենք ճանաչելու։ Սա շատ կարևոր բան է, որտեվ մենք ասել ենք, այդ պայմանին մենք համաձայն ենք։ Եթե փոխադարձաբար ճանաչում ենք, ուրեմն ճանաչում ենք։ Եվ այսօր էլ եմ ես հայտարարում, որ մենք պատրաստ ենք։ Բայց եթե Ադրբեջանը պիտի առաջնորդվի այն խոխորտալից սկզբունքով, որ իմ սահմանը ընդեղա, որտեղ ես կանգնեմ, մենք ուրեմն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չենք ճանաչում։ Եթե իրանք դուրս կգան, կկանգնեն սովետական միության սահմանի վրա, որ լեգիտիմ սահմանը, մենք իր տարածքային ամբողջականությունը կճանաչենք։ Ոչ, չենք ճանաչի։ Եվ կապ չունի ռազմական բալանսը ստեղ, ով ինչքան զենք ունի։